Հարգաժան կառավարություն, խոսքս ուղում եմ հարգաժան պարոն վարչապետ, ժամանակ առ ժամանակ, մասնավորապես վերջին շրջանում, անընդհատ սոցցանցերում և որոշ լրատվամիջոցներում շահարկվում է և բացասական երանգով է ներկայացվում պարգևավճարների հարցը և սոցցանցերի օգտատերերը հիմնականում քննարկում են և նաև այսպիսի թեզեր են առաջ քաշում, որ հեղափոխական թիմը առհասարակ պետք է հրաժարվեր պարգևավճարներից և առանց այդ էլ հիմնավորելով, որ առանց այդ էլ բարձրաստիճան պաշտոնյաների, պատգամավորների, նախարարների աշխատավարձը բարձր է և այս ամենը հիմնականում ներկայացվում է բացասական երանգով և քաղաքացիները այդ օգտատերերը, որոնք որ միանում են այդ մեկնաբանություններին, սկսում են շահարկել այդ թեման և մասնավորապես այս կորոնավիրուսի պայմաններում էլ ավելի ակտիվացել նման շահարկումները։ Դուք բազմիցս ձեր ուղիղ եթերներով, ասուլիսներով պատասխանել եք այդ հարցին, բայց օգտվելով առիթից ես կուզեի նաև կխնդրեի այս ամբիոնից որոշ պարզաբանումներ տայք և հայտնեիք ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ։ Ինչո՞ւ պատմում։ Շնորհակալ եմ, պարոն Փամուխչյան։ Ես ուզում եմ գաղտնիք բացել և ասել, որ դուք երեք զգուշացրել եք ինձ, որ այս թեմայով հարց եք տալուց, ես պատրաստված եմ եկել, բայց երեկվա քննարկումներից և վերջին օրերի քննարկումներից ես հասկացա, որ այս թեմայի հետ կապված ես Թյուրենբռնում ունեմ, որովհետև պարզվում է, ես հիմա քննարկումներից հասկանում եմ, որ հիմա նախկինում ինձ թվում էր, թե խոսքը մենակ բարձրաստիճան պաշտոնյաների մասին է, բայց հիմա այս քննարկումներից հասկանում եմ, որ խոսքը ընդհանրապես պետական ապարատում աշխատավարձերի բարձրացման թեմայի մասին է։ Եվ այստեղ ես կբաժանեի, ես հարց ու պատասխանի ռեժիմում մի անգամ եմ ինձ թույլ տվել ձայնագրություն օգտագործել հարց տալու համար, հիմա ինձ թույլ կտամ ձայնագրություն օգտագործել պատասխան տալու համար, ցույց տալու համար, որ պետական ապարատում աշխատավարձերի բարձրացումը Հանրապետության հրապարակից հեղափոխական ամբիոնից իմ տված խոստումն է, որը տրվել է ժողովրդի աչքի առաջ և որից հետո դեռ հեղափոխական պրոցեսները ծավալվել են։ Այսինքն դա պարտավորություն է, որը ես ստանձնել եմ Հայաստանի ժողովրդի առաջ, որպեսզի կասկած չնչի, ես հիմա վայ ձենը, ուրա ձենը, ձեն չունի, կա մի րոպե պետական աշխատողների և ոստիկանների աշխատավարձը կբարձացվի, որպեսզի նրանք շաբաթ կիրակի օրերին ստիպված չլինեն բետոն թափել սրանրա հայատներով։ Այսինք ես հայտարարությունը ես արել եմ 2018 թվականի ապրիլի 19-ին, ես ստանձնել եմ պարտավորություն և դրանից հետո ժողովուրդը պարտադրել է, որ ինձ ընտրեն վարչապետ։ Ես հիմա որտենում եմ, որ քննարկում կա, թե ես ինչ եմ պետական համակարգի աշխատողների աշխատավարձը բարձրացրել, կներեք, դա անընդունելի է, խոստացել եմ, ժողովուրդը բան արել, հաստատել է խոստումը և բարձրացրել եք։ Եվ այստեղ ետ ճանապարհ չկա, ընդ որում հեղափոխության կոնտեքստում ասա արվել, սրանից հրաժարվելու ճանապարհը հետ հեղափոխություն անելն է, որը էլի լեգիտիմ իրավունքն է, եթե ժողովուրդը մտածում է, որ վատ որոշում է պետական պաշտոնյաներին աշխատավարձը բարձրացնել, ժողովրդի լեգիտիմ իրավունքն է, ինքը ցանկացած պահի անի նոր հեղափոխություն, մեզ ստեղից քշի, բերի այն հին բարի ժամանակներին պաշտոնյաներին, ովքեր ցածր աշխատավարձ են ստանում և լափում են պետական համակարգը, դա ժողովրդի լեգիտիմ իրավունքն է, ովքեր փայ են մտնում բիզնեսներում, ովքեր ում համար ամեն աշխատանքային օրը կոնկրետ թվով գումարա, թե ինչքան փող մտավ իրանց գրպանը, իրանց եղբայրների, աներների, զոքանչների և մնացածների գրպանը։ Արձագանքեք, երկրորդ մասին եք պատասխանում։ Արձագանքեք։ Շնորհակալ եմ, արձագանքի հնարավորությանը պատասխանեք։
Ինչ վերաբերում է բարձրաստիճան պաշտոնյաներ, նախ բարձրաստիճան պաշտոնյաներ ես համատեքստում եմ, եւ ես կարծում եմ, որ բարձրաստիճան պաշտոնյաներ, նախկինում ինչ որ ասել եմ, նորից չեմ կրկնի։ Իմ խնդիրը մեկն է, այսօր բարձրաստիճան պաշտոնյան, ով 24 ժամ այսօր պայքարում է, չգիտեմ, ինչ որ բանի դեմ եւ ինչ որ հանուն, ինչ որ բանի, պետք է 100%-ով կենտրոնացած լինի իր աշխատանքի վրա։ Որպեսզի 100%-ով կենտրոնացած լինի իր աշխատանքի վրա, ինքը պետք է հնարավորություն ունենա շատ թե քիչ կտրված լինի ամենօրյա այն մանր կենցաղային բաներից։ Հնարավորինս կտրված լինի։ Եվ ընդհանրապես պետական ծառայության պրեստիժը պետք է բարձրացվի։ Եվ սա իմ սկզբունքային դիրքորոշումն է, եւ Հայաստանի քաղաքացիները ունեն այս քաղաքականությունը կտրելու հնարավորություն։ Հեղափոխություն անելու լեգիտիմ իրավունքն է։ Թող մեզ տանեն, ասեն, սրանց տարեք Գագիկ Խաչատրյանին ու Սերժ Սարգսյանին հետ բերեք։ Հա, լուրջ կընդունեն, ես ասում եմ, դա լեգիտիմ իրավունք է։ Լուրջ կընդունեն, թող լուրջ ընդունեն։ Ես իմ անձնական պատասխանատվությունն է այդ որոշումը, ես ձեզ ձայնագրությունը ցույց տվեցի, այսօր մարդիկ կան, որ ուզում են ցույց տան, որ հեղափոխության ժամանակ մի բան էինք ասում, այսօր մի բան, մենք պատրաստ ենք ապացուցել յուրաքանչյուրին, որ այն ինչ որ հեղափոխության ժամանակ ասել ենք, 100%-ով քայլ-քայլ իրականացրել ենք, ինչը չենք իրականացրել, սկզբունքորեն գտնվում ենք այդ ճանապարհի վրա, որ պետք է իրականացնենք։